Խոսենք կարմիր թեից, ինքը ոչվում է Summer Berries, իրա մեջ մարինա երկու տեսակա, շուկովնիկ և ձորի հատիկներ, իտև մեջ նաև կարկադեկը։ Կանաչ թեից յուրահատուկ բան կարամ առաջարկեմ Starbury Mojito-ն, ինքը մոխիտոյ է ուղակի կուղմնիկայով, մեջ միատայա, լայն և կուղմնիկա։ Ունենք նաև այս իշեր տարբերակ, որը որ կոչում է բագամաններից, ինքը բողջովին արևադարձային ներքերովը և ինքը կանաչ թե է հանդիսանում։ Պատասվան եղանակը սարը թեից, այս պատվելք ուրևնդի փոքր երացաջուր ենք անում, թեին ենք դնում, ծանկության դեպքում շաքարավազ, թողնում ենք 3-4 րոպե թերմոմի, հետո արդեն ավելացնում ենք սառույցով ջուրը, այսքան է։